Antamların, İran Stimi Antamların թիմը պետք է պայքարի անդամների համար, իր անդամների ազատության համար, սակայն պայքարը չպետք է վերածվի արդարադրության միջամտություն։ Կներեք։ Չի կարող ձախողել ընդդեմությունը մեր օրակարգը, կներեք։ Ինքը կարող ակցիաներ արել, բայց մեր օրակարգը չի ձախել։ Մենք շատ հանգիստ հնարավորություն ենք ընձեռնում մեր գործընկերներին, դեպիության գործընկերներին գալ այն դաշտը, որը կոչվում է համատեղ աշխատանքի դաշտ, որտեղ իրանք Հայաստանի Հանրապետության բնակության կողմից մանդատ ստացած մարդիկ են։ Այսինքն փոխնախագահ չի ունենա ազգային ժողովը, հանձնաժողովներ երկու փոխնախագահներ չեն ունենա։ Դեսեք, փոխնախագահ ունենալու իրենց իրավունքը, իրենք պետք է իրացնեն, մենք չէ, մենք չենք խոչընդոտը, որ փոխնախագահ ունենան, հանձնաժողովի նախագահ ունենան, մենք նզման չենք պատկերացնում, մենք ուզում ենք ձևավորել։ Պարոն Արսենյան, լրագրողների մուտքից տեղաշարժեց ահա։ Կներեք, մենք տեսեք ինչ ասպեկտով ենք, ասենք, հարցերը տալիս այս մինչև յան։ Լրագրողների հետ վերաբերել, լրագրողների վերաբերել նոր կանոնների հաստատումը որոշել են այն մարդիկ, ովքեր որ կազմակերպեն լրագրողների աշխատանքը։ Պարոն Արսենյան, ունը դուք նաև նախորդ մեկ եղել նոր մասնաշենք, մենք լրագրողներս չեն կարողանում, ինչու՞։ Դուք չեք կարողանում ինչ անեք, նոր մասնաշենք։ Մենք կարողանում ենք միջազգով եւ դրան մասնակցել։ Ես ձեզ առաջարկում եմ, որ ձեզ մտահոգող հարցը բարձրացնեք եւ քննարկեք ազգային ժողովի այն ծառայության հետ, որը որ պատասխանատու։ Աշխատակազմի ղեկավարը չի ուզում։ Սիմոնյան ասում էր, որոշումը կլինի հիմնական, այնպես էլ չասած կայացնելու է նման որոշում, թե կա որոշում, թե ոչ։ Հիմա ուզում եք, որ ես կներեք, ուզում եք ես բան անեմ, Ալեն Սիմոնյանը որ ասել է, շնորհակալություն։ Կարա՞ք դուք պատասխանեք այդ հարցին, որը տվեց ձեր կոլեգան, որ ես չխանգարեմ, էլի ձեզ։ Ինքը հարցը տոտա դուք պատասխանեք, հա։ Ձեր չի մասենյակ վերաբերյալները ես աշխատանքի կարող ենք մենք իրար հետ պայմանավորվել, հետեւյալ, եթե հարց տալիս եք, լսեք իմ պատասխանը եւ ոչ թե ձեր կոլեգայի բեկտավարությունը, որտեղ ես կարամ ձեր տեղը, ասեք ձեր կոլեգային հարցը, ասեք ինձ դուք կարծիք եք այս հարցի վերաբերյալ, որն է ձեր տեսակետը։ Հարգելիներս, դուք հնարավորություն ունեք Ալեն Սիմոնյանին այդ հարցը տալու, որը որ ձեզ տեղեկացել է, որ որոշման մասին ձեզ կտեղեկացնեն։ Այսինքն որ դուք կլինի հետո կիմանալու։ Այո։ Եվ չեմ հնարավորություն բարձրաձայնելու իրենց դեմ։ Միշտ դուք այսքան ոչ չեն ունեն հնարավորություն բարձրաձայնելու։ Ես շատ օրինակ բadek ասում, դուք միշտ նորից որոշեցիք իմ տեղը, իմ կարծիքը։ Կներեք, ավարտեմ միտքս, հետո ձեր հարցին պատասխանեմ։ Դուք նորից որոշեցիք իմ տեղը պատասխանեք։ Լրագրողների իրավունքների սահմանափակումը միշտ դարձել է, այսպես ասեք, Հայաստանի քաղաքական ներկապնակում, այսպես կամ գործունեության ընթացքում միշտ եղել է մի իրադարձություն, որից հետո լրագրողական համայնքը իր մի համուր ջանքեր ուղղել է նրա, որպեսզի վերացնեն խոչընդոտները, որը որ իրեն խանգարում էր մասնագիտական գործանելու։ Ես կարծում եմ, որ եթե կլինի որոշում, որը որ ձեզ կմտահոգի, դուք ձեր իրավունքները ունեք, ձեր քննությունը։ Բայց այսօր արդեն Ես լրագրողի աշխատանքից չեմ կարող կաշկանդվել, ինչպես որ չեմ կարող կաշկանդվել հացթուխի աշխատանքից, չեմ կարող կաշկանդվել վիրաբուժի աշխատանքից, որտեղ հասարակության համար կարևոր եւ հենց ասեմ, բառն ուզում գտնեմ, բացի կարևորությունը, անհրաժեշտ։ Ահա, անհրաժեշտ, անհրաժեշտ եւ հոգեկան առողջության համար կարևոր խնդիր եք լուծում դուք ծրագրումներ։ Իսկ նախկինում Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ գործարարները խոշոր չպետք է լինեն падգամավորներ իշխանության ցուցակներում, իսկ հիմա մենք տեսնում ենք, որ դուք եւ ելի գործարար կա, ով ընդգրկվեց քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում։ Գործնայության վերլուծությամբ եք ենթադրում, որ ես խոշոր գործարար եմ, կարող է ինձ ասել, որ պահից է որոշել ես գործարար եմ, էլի կներեք։ 2016 թվականից ես դադարեցել եմ բոլոր տնտեսական գործնությունների հարգելներս։ Բարի եղեք, ասենք, սկզբից այդ հարցը բարձեք, հետո նոր դուք ձեզ իրավունք վերապահեք հայտարարություն անել մի մարդու գործնության մասին, որը որ չի համապատասխանում իրականությանը։ 2000
Բիզնեսներ չունեք դուք։ Ես հրապարակել եմ ինձ պատկանող ընկերությունների բաժնետոմսերի, հա, բաժնետիման, բաժնիրական ընկերությունների ծանկը, ուզում ձեզ տեղեկացնեմ, որ հրապարակված ծանկը վերաբերում այն ընկերությունների, որոնք ժամանակին եղել են հիմնադրված եւ գործնություն չեն ծավալում։ Պարոն Արսենյան, երբ այս սարքերը դրվեցին անվտանգության մտնելու, Ալեն Սիմոնյանը հիշատակեց հոկտեմբերի 27-ը։ Դուք նույնպես նման վտանգ տեսնում եք։ Ես քիչ առաջ խորհրդան մտնելուց պատասխանեցի այդ հարցերին, եթե դուք ցանկություն ունեք եւս մեկ անգամ այդ հարցին պատասխանեմ, մեծ հաճախով կպատասխանեմ։ Եղել է հոկտեմբերի 27-ը, այս պատերի ներսում եղել է, չէ՞։ Այո։ Ուրեմն չմոռանանք, որ եղել է, ու գանք շարունակությանը։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի իրադարձությունները միշտ պետք է մեզ դաստարը, որպեսզի մենք կարողանանք ապահովել Հայաստանի խորհրդարանի գործունեության ապահովությունը, որտեղ մի վարկյան, էլ ինտեղ մի պատասխան։ Ուզում եմ հիշեցնեմ ձեզ նաև հետևյալը, որ անցած տարի մենք ունեցել ենք մի պատերազմ մեր համար շատ ցավալի հետևանքներով, կորուստներով, սակայն այդ պատերազմը չի ավարտվել։ Մենք այդ պետության հետ, որի հետ պատերազմեցինք անցած տարի, խաղաղության պայմանագիր չունենք։ Մենք ունենք հրադադարի մասին փաստաթուղթ։ Այսինքն, մենք պետք է չմոռանանք նաև, որ պետությունը, որ մեր հետ դիվանագիտական լեզվի քննարկումներից տեղափոխվեց մարտական գործողությունների իրականացման դաշտ, հնարավորություն ունի նաև իր ձեռքերը հասնել պետական տարբեր մարմինների և պետական տարբեր գործիչների Հայաստանի Հանրապետություն, այդ թվում նաև օգտագործելով այն իրավիճակը, որը որ կա այսօր, հա, Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում, այն ֆորմատից հետո, որը ձևավորվել է ընտրություններից հետո, այսինքն Հայաստանը ունի լեգիտիմ իշխանություն, որը որ իշխոր չափով չի գոհացնում ընդդիմությանը, այսինքն ընդդիմությունը նաև վիճարկում է այդ իշխանության լեգիտիմությունը, ստացած ձայների քանակը։ Ես որևէ ձև չեմ ուզում որևէ բան հնչեցնեմ ընդդիմության մտադրությունների մասին, սակայն իրավիճակը այնպիսն է, որ 3-րդ, 4-րդ, 5-րդ կողմերը կարող են շատ հանգիստ իրականացնել գործողություններ, ելնելով այն իրավիճակից, որը որ կա այսօր Հայաստանում հունիսյան ընտրությունների արդյունքների վիճակման հետ կապված, և ներկայացնել դա, ասենք, անել միշտ մեկի ձեռքերով անել ուրիշ կառույցների կողմից Հայաստանի Հանրապետության ձևորված իշխանության նկատմամբ ոչ բարյացակամ վերաբերմունքին հղում անելով։ Դրա համար կկնեմ։ Կներեք ընդդիմության միջոցով չեմ ասում։ Դարել է այս մետաղա որսից սարքերը։ Սա չեք համարում մի քիչ աբսուրդային, երբ որ թշնամին քայլ առ քայլ մոտենում է, մայիսի 12-ից թուրքը գտնվում է մեր երկրում, իշխանությունը հիմա մտածում է, թե ինչպես մետաղա որսից սարքեր տեղադրել ու լրագրողները աշխատում են։ Ես կարծում եմ, որ մեկնաբանությունները, այսպես ասենք, հա, կարող են լինել տարբեր։ Հիմա դուք մեկնաբանում եք այն լույսի ներքո, որ սա լրագրողների աշխատանք է խոչընդոտման նախաված, կամ թշնամին քայլ առ քայլ գալիս է եւ մտածում եք, որ թշնամական գործողությունների պարագայում թշնամին միշտ պետք է իր մտադրությունների մասին հրապարակային հայտարարություններ անի։ Թշնամին քայլ առ քայլ գալիս է մի տեղից, աննկատ գործում է մի այլ տեղից։ Գյուղացին թշնամու վտանգի առաջ մենակ չէ, կներեք։ Մի քանի մետրի վրա։ Որպես սահմանի տիկնայք, հարգելի տիկնայք, կներեք, կներեք։ Ձայնը լսվում է, որտեղ գաղտնի չի։ Հարգելի տիկնայք եւ պարոնայք, հարգելի լրագրողներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մենակ չեն, Հայաստանի Հանրապետության կառույցները գործում են։ Արդյունավետության մասին միգուցե կարող ենք խոսել, քննարկել, որ կարող են ավելի արդյունավետ լինել, սակայն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրականացնում են իրենց գործառույթները, սահմանապահ ծառայությունները իրականացնում են իրենց գործառույթները, ազգային ժողովը փորձում է իրականացնել իր գործառույթները,
Արդ գործ նախարարությունը կսկսի իրականացնել իր գործառույթները։ Ես ուզում եմ ձեզ ասեմ, որ լրագրողական բանի շրջանակից ելնելով, ասենք հետաքրությունների շրջանակից ելնելով, պետք չի մինիմիզացնել պետական գործնայության բաժնի աշխատակազմը աշխատում։ Նորից։ Ստացվեց, որ ամենաարդյունավետ Ես դες բան չասեց։ Չէ, իմ ասածները մի խեղաթուրեք։ Ասում եք ամեն մեկը ասում եմ ամենա կներեք։ Չէ, բոլորի մասին չեմ ասում, հա։ Ես մեր մասին եմ ասում։ Մենք փորձում ենք ձևավորենք 8-րդ գումարման ազգային ժողովը, որպես իրականացնենք մեր խնդիրները, լուծումները։ Մեր արչև խնդիրները թնջուկ կա կանգնած այսօր բազմաթիվ։ Այսինքն, մենք ունենք քննարկումների լայն շրջանակ մեր դաշնակիցների հետ, ռազմավարական դաշնակիցների հետ։ Մենք ունենք քննարկումների լայն շրջանակ կապված այն հարցերի հետ, որը որ արձանագրված է այն համաձայնագրով, որը որ կնքվել է Հայաստանի Հանրապետության անունից անցյալ տարի եւ հունվար ամսին։ Մենք ունենք քննարկումների լայն շրջանակ եւ արդյունավետության բարձրացման խնդիր մեր հարևանների հետ, հատկապես կոմունիկացիոն խնդիրների հետ կապված։ Ես տեղեկացնեմ ձեզ օրինակի համար, որ մեր տնտեսության համար առաջնահերթ խնդիրներից մեկը կայանում է, որ մենք ալտերնատիվ ճանապարհներ ունենանք, որտեւ նորից, ասենք, այս տարի ապրիլ ամսին լարսի թողունակությունը շատ քիչ էր, որը որ էական ազդեցություն ունեցավ մեր տնտեսության։ Ինչի դիմաց ունենան, պարոն Արսենյան, ինչի դիմաց ունենան այլընտրանքային ճանապարհը։ Իվարյան, ինչ։ Պարոն Արսենյան, դուք ասում եք, Հայաստանի ժողովուրդը միայնակ չէ, բայց ես ուզում եմ պատկերավոր օրինակներ։ Մի քանի օր առաջ, մեկ ամսվա ընթացքում, տեղ գյուղում, գյուղացին դաշտում տրակտորով ինչ որ աշխատանք էր կատարում եւ ընդամենը 10 մետր ինչ որ տարածք էր անցել եւ նրան ուղիղ մեկ ժամ տրակտորը պահել էր թշնամին իր տարածքում։ Մեկ ժամ հետո հետ տվեցին, չէ՞, ես կարծում եմ։ Եվ միայն ռուսական։ Հետ տվեցին, չէ՞։ Հա՞։ Եթե կար իշխանության կողմից քայլերի հակարդումի չի էր հայտնվել։ Գիտեք ինչ, ես ուզում եմ ձեզ ասեմ, որ ամեն տրակտորի կողքը մենք ո սահմանապահ ենք կանգնացնում։ Մենք սահմանապահ, եթե մենք սահմանին ենք կանգնացնելու։ Մենք սահմանին։ Ուզում եմ ասեմ նաև հետեւյալը, որ մեր առաջնահերթ խնդիրներից մեկը, քիչ առաջ ասի շատ խնդիր, առաջնահերթ խնդիրներից մեկը նաև սահմանների ճշգրտումն է։ Այսպես կոչված է դեմարկացիան, որը որ լրջագույն աշխատանքը, որը որից ոչ մեկս մասնակից չենք, ոչ դուք, ոչ ես, լրջագույն աշխատանքը դեմարկացիան։ Լրջագույն աշխատանքը գեոդեզիստների համար, լրջագույն աշխատանքը քարտեզագրողների համար, այդ թվում նաև GPS-ով սահմանների։ Դե GPS-ով սահմանները մենք չենք գցում։ Մենք երբեք GPS-ով սահմանների խնդիր մեր առջև չենք դրել։ Բայց Սյունիքում գծվել է, բայց Սյունիքում այդպես գծվել է։ Ասացի Ադրբեջան եկել է GPS-ով սահման գծելու եւ մենք կանգնում ենք այդ սահմանին։ Գնացել է Շուրնուկում, որը տանին կանգնել է GPS-ով եւ իր սահմանը գծել է բան արծել։ Ասում ես հետեւյալը։ Ես հասկանում եմ, որ բոլորիս էլ ուզում եմ։ Բոլորիս ուզում եմ, երբ որ մենք տեսնում ենք գործողություններ, հատկապես ադրբեջանական կողմի կողմից իրականացվող, որի վերաբերյալ չենք կարող տալ ողջամիտ բացատրություններ։ Մենք բոլորիս ուզում ենք, սակայն ասեմ մի, հա, իրադարձության մասին, կա այսպես կոչված արբանյակային հեռախոսներ։ Գիտեք դրա մասին։ Թուրայը, ասենք օրինակի համար, համակարգը։ Թուրայի համակարգը, որը որ արբանյակային համակարգը, իրականացնում է հետևյալ տելեկոմունիկացիոն ծառայություն, ինքը ամ հեռախոսը, որով կարաս ցանկացած երկրի նորակի ցանկացած կետից կապ ունենաս, եթե չկա այնտեղ բջջային ցանց, եւ ինքը նաեւ տալիս է հնարավորություն մարդուն իմանալ, ինքը որտեղ է գտնում, այդպես կոչված GPS կոորդինատային համակարգը։ Թուրայայով, ասենք, Հայաստանի տարածքային ֆորմանս գալի իմանալ։ Երբ որ մոտենում ես Հայաստան-Ադրբեջան նախկին բաժանարար սահմանին, Թուրայան հենց անցնում ես իշխոր մի բան, հա, մի հատ քայլ ես անում, մի սահմանից այն կողմ, Թուրայան փոխում է երկրի անվանումը։ Այդ հեռախոսը ինքը փոխում է, որտեղ արբանյակային բանի սիգնալ է ստանում վերևից։ Գրած էր, ասենք, Արմենիա, մեկ է շուրագալի Ադրբեջան։ Այսինքն մենք հասկանում ենք, որ ասենք միշտ գրում էր, որ Ադրբեջան, չէ՞, տալիս էր, չէ՞, դա հիմա քանի որ մենք դեմարկացիան դեռ չենք կարի, այսինքն մենք դետալացված չենք նշել, հա, որ կոորդինատներով է անցնում Հայաստանի սահմանը, նույն ադրբեջանցիք էլ են, էլի դրանով, այսպես ասենք, այդ որ ասենք GPS-ով, իրանց ծեռն էլ այդ նույն GPS-ի համակարգը, որը որ գրում է Ադրբեջան, ինքը գալիս է, էլի Ադրբեջան։
Ես չեմ ուզում ասեմ, որ ես պատասխանատու եմ իրենց գործողությանը, ես բացատրում եմ տրամաբանությունը։ Մենք դրան տալիս ենք շատ բուրն էմոցիոնալ գնահատական։ Սակայն մենք բուրն էմոցիոնալ գնահատական կարող ենք տալ, երբ որ մենք կավարտենք մեր սահմանների ճշգրտումը, երբ որ մենք հրճակենք, որ Հայաստանի Հանրապետության սահմանները սա է, այս կոորդինատորը։ Այդ դրանից հետո ես զրդ համաձայնում ցանկացած ոտնձգություն մի մետր էսկոմ, հա, դա կարա դիտարկի որպես Հայաստանի Հանրապետության համապատասխան օրենսգրքի Հոզնավար վիճելի ենք դարձնում ազդեցասահմանները, եթե առաջարկում ենք, որ գան, դիտորդները տեղակայվեն, հանձնաժողով ստեղծվի։ Ես ենթադրում եմ, որ դուք բանի սահմանների մասնակից չեք, որտեղ լրագրող եք կոնսուլտացնում։ Ես էլ սահմանների մասնակից չեմ, մենք կարանք երկար քննարկենք միասին, բան, հա, ասենց, վեճ, դուք ձեր ասեք, ես կրկնում եմ, մեր պետական սահմանը, մենք ինչու ենք դարձնում վիճելի։ Մեր պետական սահմանը ոչ ոք ոչ ոք քշնամու ոչ ոք այս պահ թողնում են, մենք ոչ մեկին, ոչ մեկին, հա, չենք դարձնում դիճող վիճարկող կողմ։ Մենք դրա մասին չի խոսակը, խոսակցությունը կայանում է նրա մասին, որ մինչև մենք չճշգրտենք մեր սահմանները, մենք չկարակենք իրար վրա։ Սրա մասն է խոսքը, չկարակեն իրար վրա։ Իրենք գան առաջանան, կանգնեն, իրենք գան առաջանան մեր պետական սահմանի, մեր պետական սահմանի գերի վերցնեն, զոհ ունենան։ Դուք հարց եք տալիս, թե ելույթ եք ունենում։ Ես հարց եմ ձեզ հարցը պատասխանը։ Ասացի, մեր խնդիրը այս պահին իրար վրա չկրակելն է, որտեղ իրար վրա կրակելու կներեք, ասում իրար վրա, մեր խնդիրը ասում իրար վրա չկրակել, թե նա կրակեցին վրա, մենք իրենց վրա կկրակենք։ Ես ասում եմ, մենք նախարարցակ չունենք, որովհետև մեր պետությունը, հա, Հայաստանի Հանրապետությունը պետք է կարողանա անցնի այս փուլը, հարգելի ես, բոլորս էլ ծանր ենք տարել ինչ-որ տեղի ունեցել, բոլորս էլ տեսել ենք, որ կորուստներ ենք ունեցել, բոլորս էլ ամեն մեկի մոտ մի բան եղել է, մեկի մոտ մի կորուստ է եղել, մեկի հարազատը, մեկի բարեկամը, մեկը շատ ծանրատարել տարածքային կորուստը, բայց մենք պետք է կարողանանք այս փուլը անցնել, եթե մենք այս փուլը չկարողացանք հաղթարել պետական մտածողության, հա, պետական մտածող, կազմակերպված պետության մտածողության, մենք երբեք դուրս չենք այս քննարկումներից։ Այո, համաձայն եմ, որ կարող է լինել նաև զոհեր, սակայն մենք փուլը պետք է հաղթարենք, որտեղ մենք պետություն ենք, եթե մենք պետություն ենք, մենք պետք է այս քնությունը հանձնենք, որ մենք պետություն ենք, ոչ թե այս հարվածը, որը որ շատ ծանր էր, բերի նրան, որ մեր բոլոր համակարգերը վերածվեն բամբասանքի, բոլոր համակարգերը վերածվեն վհատության, սոցիալական տեսեք, սոցիալական օղակները Հայաստանի Հանրապետության պետք է վերականգնեն իրանց արդյունավետությունը։ Մենք տեսնում ենք, չէ՞, որ ասենք, երբ որ վերլուծում ենք պահեստազորի գործողությունը, կներեք, պահեստազորի գործողությունը, տեսանք, չէ՞, որ այնքան էլ բավարարված չենք մենք պահեստազորի գործողությունը, այսպես ասենք մոբի։ Այսինքն ինքը սոցիալական օղակ է, չէ՞, Հայաստանի Հանրապետության ներսում գործող։ Հիմա պետք է կարողանանք այդ սոցիալական օղակների գործնական արդյունավետությունը վերականգնենք, պետք է կարողանանք վերականգնենք հավատը մեր զինվորի նկատմամբ, այդ էլ ասում, պետք է կարողանանք վերականգնել մեր գյուղացու կողմից արա իր աշխատանքը իրականացնելու պարագայում հանգստություն, որ ինքը հանգիստ է, դեպքը չլինի ոնց որ եղավ, ասենք, ձեր նկարագրած տեղ գյուղում, երբ որ տրակտորով ինքը անցել էր, որ ասենք վաղը, ասենք, մեր գյուղացին իր աշխատանքը կատարելու ցանկարս մեր ականի վրա չտրակի, որ մեր զինվորները, ասենք, հանգարց իրանց գործողությունները իրականացնելուց, ասենք, կոչում է, բան, բարեկամական կարակ, հա, դրույթնյակոն իրար չվնասեն, հա, բոլոր ուղություններով աշխատում են։ Ես ուզում եմ ասել, եթե այդ աշխատանքը բացահայտ ձեզ չի ներկայացնում, հա, մի մտածեք այն մասին, որ այդ աշխատանքը չի կատարվում, կա աշխատանք, որը որ հրապարակային կարող ես բոլոր ծայրից տարներք, բայց կա աշխատանք էլ, որ ընդհանրապես դրա մասին պետք է չիմանա, մինչև որտեղ ձեզանից ու մեզանից բացի հակառակորդը լինի։ Հետո մի մոռացեք նաև հետևյալը, որ այս պատերազմի բաներից հետևությունը ես մեկը կայանա նաև նրան, որ մենք հասկացանք, որ մեզ վերևից էլ են նայում, պարզ է, չէ՞, մեզ վերևից էլ են նայում, այսինքն բացի նրանից, որ ադրբեջանական հետախուզությունը, ադրբեջանական մարտական միավորումներ իրականացնում, իրանց ընթացիկ աշխատանքը, մեզ նայում են նաև վերևից, արբանյակային միջոցներով, հա, արբանյակների օգնությամբ հետևում են մեր առօրյա շարժին,
հետևում են մեր նաև համոզված են որ նաև իրանց հնարավորությունները հերիքել է որպեսի իրականացնեն հեռախոսային կամ ռադիոկապի երեխվատ ոնց է հայերեն այսինքն նաև հետ հա դա էլ են արել այսինքն մենք մարտական լիակատար գործողությունների մեջ ենք եղել այսքան սպանել ենք իրար այսինքն մենք ուզեցել ենք ոչնչացնել իրանց բանակը իրանք ուզեցել են ոչնչացնել մեր բանակը դա դարրել է գործողություն այդ ժամանակ բազմաթիվ կանոններ դադարում են գործելուց հիմա մենք պետք է կարողանանք նաև սրա հետևանքով վերականգնել կանոնները որը կար մեր երկրում այդ կանոնների վերականգնումը դժվար եւ ցավալի process է լիքը բաներ կան որ պատրվել են լիքը բաներ կան որ դադարում են պետք է վերականգնել որտեղ մենք պետությունը բարգելին ենս որպես պետություն մենք երկար ճանապարհ ունենք անցնելու սակայն կարևորագույն մի խնդիր է կանոնը նրան որ այս պետությունը ու այս ժողովուրդը ունի լեգիտիմ իշխանություն լեգիտիմ իշխանությունը, որը որ հիմա ձևավորվեց ու հիմա ձևավորվում է ազգային ժողովի մարմիններով, պետք է կարողանա լուծի այն խնդիրները կամ այն խնդիրների մեծ մասը, որ այս պահին կա։ Դա մեր խնդիրը, մեր նպատակը։ Տեսեք, դուք ասում եք լեգիտիմ իշխանություն, բայց ասում են այս ձեր նշած լեգիտիմ իշխանությունը թիրախային է դրսում բանակցողներն ասում են դուք պարտված եք դուք մեջ վերում եմ իրենց խոսքերը կապիտուլացիայի ակտ եք ծորագրել եւ չեք գնեք Տեսեք դու եթե դուք ասում եք որ այս իշխանությունը լեգիտիմ է նշում են ես չեմ ասում է այս իշխանությունը լեգիտիմ է հայաստանի ժողովուրդն ասա դրա մասին ես շատ այս լեգիտիմ իշխանությունը ասում եմ որ դրսում թիրախային է որովհետև մեզ մեջ վերում են ակարտիկները ասում են այս իշխանությունը կապիտուլացիա է ստորագրել եւ դրսում չի ո՞ն կարծիքներ մեջ վերում քեդերեք փորձագետների դեկները փորձագետներին հարցրեք հարցեցի Կարսենյանի կարծիքը Արսենյան ձեզ կարծիք ասա քեդերեք իմ հարցը Արսենյան չերքնարկվել ադրբեջանի քեդերեք իմ հարցը դերեք հասկանանք էլի Ան Արսենյանի հարցը կտակ հա իմ հարցը ասում են որ ես առաջարկում հարցը տվեք հարցով ոչ թե նախաբանով ելույթում ասում են որ չի կարող պահանջատել լինել այսինքն դրսում թույլ կլինի եւ ով ասում փորձագետներ փորձագիտական ոլորտի վերլուծաբանները ովքեր իրավիճակ դնա բանալու ի՞նչ են անում անուններ Անդիմությունը իր խնդիրն է լուծում մենք իշխանություն ենք մենք անդիմություն չենք որպես իշխանություն մենք լուծելու ենք են թնջուկները, որով այսօր կա, անդիմությունն կա նա դատել ասել է վատ լուծեցիք, չասեցիք լուծել։ Ինչու է իշխանությունը դրսում բանակցելու։ Իշխանությունը բանակցումա դրսում այն համակարգի հետ, ում հետ որ պետքա բանակցի։ Հիմա մենք ինչ գնանք Պակիստանի հետ մենք բանակցենք, որ ասեք Տիրախային չի, չէ, մենք բանակցում ենք այն հարցերի շուրջը, այն կոնտրագենտների հետ, ում հետ այդ խնդիրները լուծելու պրոբլեմ ունի։ Մենք չենք կարա գնանք հիմա ասեք Չեխիայի հետ մենք բանակցենք, որտեղ Չեխիա հետ խնդիր չունենք։ Մենք Ադրբեջանի հետ պետքա բանակցենք։ Մենք բայց ո՞նց ենք խոսում, ո՞նց եք կարծում։ Ո՞նց ենք կարծում, ո՞նց ենք խոսում։ Այսինքն մենք գնում ենք Ադրբեջան, Ադրբեջանի հետ խոսալու, բայց ասում ենք, գիտեք ինչ, դուք կխոսաք երկու տոն բարձր, մենք ցածր տոնայնությամբ դժվան չկա։ Մենք պահանջները բավարարում ենք, գոնե դա ինք տեսեք։ Որ պահանջները։ Ստորագրված փաստաթղթերով գոնե դա ինք տեսեք։ Նոյեմբերի փաստաթղթահայուհետև քաղաքնիկին մենք հարց, մենք այդ պայմանները ընդունել ենք, չէ՞ ստորագրել ենք, որ պետք է անենք։ Եթե մենք ստորագրել ենք մի բան, մենք մեր ստորագրությունը տերենք։ Դրանից հետո, եղել է նաև այլ փաստաթղթեր։ Տեսեք, արդեն մենք վերացացինք։ Տեսեք, տեսեք, մենք վերացացինք մեր խոսակցությունը, արդեն բանի դիսկուսիայի։ Ես ձեզ ուզում եմ տեղեկացնել նորից եւս մեկ անգամ։ Պետության գործունեությունը, պետական պաշտոնյաների գործունեությունը լրագրողական երկխոսության նյութ չի։ Լրագրողական մեկնաբանության նյութ չի։ Լրագրողը պետք է տա գործունեության արդյունքը լուսաբանի եւ որից հետո քաղաքական կամ հասարակական շահագրգիռ ուժերը ասեն, մենք գոհ ենք այդ լուծումից, թե ոչ։ Հիմա դուք իրականացնում եք կրկնակի ֆունկցիա, համ տալիս եք ինֆորմացիան, համ էլ այդ ինֆորմացիա վերևել տալիս եք գնահատականներ։ Գնահատականները թող տա հասարակությունը, ու այդ հասարակությունը այդ գնահատականների կներեք, գնահատականների մի տեսեք, դեսեք, թույլ տվեք միտքը, թույլ տվեք միտքը ավարտեմ։ Թույլ տվեք միտքը ավարտեմ։ Մեր հասարակությունը իշխանության գործնեության արդյունքների վերաբերյալ մի լուրջ գնահատական տվեց։ Դա ամսի 20-ի, հունիսի 20-ի ընտրություններն էր։ Դա գնահատական։ Ինքը տվեց ու ասաց, ես վստահում եմ այս իշխանությանը։
Հասկանաք, եթե դուք դա չեք տեսել։ Ուզում եք ասեք, լեգիտիմացրեց նաև Արցախի հարցի շուրջ Նիկոլ Փաշինյանի գործողությունները եւ նաև սպասվելի գործողությունները սահմանը։ Արցախի հարցի շուրջ ուզում եմ ասեմ, եղել է Ադրբեջանի գործողությունները, ոչ թե Նիկոլ Փաշինյանի։ Ադրբեջան Ադրբեջանը սանձազերծել է պատերազմ։ Ես ձեզ խնդրում եմ Հայաստանի իշխանությունների վրա մի տեղափոխեք այն պետության կողմից իրականացած վայրագությունների պատասխանատվությունը։ Պատերազմը սկսել եւ իրականացել է Ադրբեջանը, Նիկոլ Փաշինյանը չէ։ Բարելը դիմագրավել ու պատասխանատվության ներքո։ Բանակի կողմից իրականացված գործողությունները որպես կանոն, հա, պատերազմի պատասխանատուն Հայաստանի Հանրապետության պատերազմը նանն է։ Գլխավոր շտաբն, իմացեք դրա մասին։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, իր գերագույն գլխավոր հրամանատարն է, հրամանատարական ունակությունների վրա ոչ ոք չկասկած ինքն է։ Պատասխանում եմ ձեզ նորից։ Պատերազմի անցկացումը պատերազմի ժամանակ դա գլխավոր շտաբի պատասխանատվությունն է։ Պարզ է։ Դա գլխավոր շտաբի պատասխանատվությունն է։ Պատերազմը իրականացնում է պատերազմին, պատերազմին պատրաստում է պատերազմի իրականացնող գլխավոր շտաբը։ Քաղաքական պետության քաղաքական ղեկավարումը, ղեկավարությունը ապահովում է բանակի մատակարարումը, գլխավոր շտաբի անխափան գործունեությունը, զինվորների համապատասխան կենսակերպը, հա, ապրելու պայմանները, սակայն քաղաքական ղեկավարությունը պատերազմ չի անցկացնում։ Բանակի դեպքում եք որ ասում եք հունիսի 20-ին տեսանք, որ այդ ժողովուրդը տվեց ձայն։ Հունիսի, հա, հունիսի 20-ին։ Բայց ինչու տվեց այդ հարցի պատասխանը դուք ունեք։ Որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեզ են տեսնում, այս քաղաքական թիմին են տեսնում, որպես քաղաքական միավոր եւ իշխանություն, որը որ կարող է լուծել Հայաստանի հանդի արչեւ կան։ Եթե դուք ուզում եք իմ տեղը պատասխանեք, հարցը տվեք ու դուք եք պատասխանեք։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այս թիմին է տեսնում այն խնդիրների լուծելու ունակ, որը որ այսօր կա Հայաստանի Հանրապետության արչեւ։ Մարտինյան կներ, բայց գուցե տվեց, որովհետեւ ձեր այլ ընտրանքը հայտնի անցյալով Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն էին։ Ես հիշում եմ, որ դուք մի հատ հայտնի հարց տվեցիք Ռոբերտ Քոչարյանին։ Այդ հարցի պատասխանը ստացաք, թե դուք էդ ինչ էիք արել, հա՞։ Պատասխանեցին ձեզ վերջի այդ հարցին, թե չէ։ Դե գուցե հենց դրա համար է ձեզ այս ժողովուրդը։ Գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեզ տվել է վստահության քվե, եւ երբեք այդ վստահության քվե տալու ընթացիկ պրոցեսի ժամանակ, որը որ կոչվում է նախընտրական կարողություն, մենք չենք կառուցել մեր կարողությունը այն մոտիվները, որով դուք հարց տվեցիք Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ։ Բայց գուցե ձեզ ընտրելու պատճառը այն էր, Ռոբերտ Քոչարյանին կողմից ուղաց հարցի չպատասխաններ, հա, պատճառը ոչ։ Մեզ ընտրելու պատճառը, հա, 680,000 ընտրող, 680,000 պատճառ, այսպես ասում։ Ամեն մի ընտրող իր պատճառը ուներ մեզ ընտրելու։ Եթե մենք սկսենք պատճառների վերլուծությունը, ապա կստացվի հետևյալը, որ մենք ստացել ենք իշխանություն, ունենք լեգիտիմ հնարավորություն անելու այն ինչ որ հրճակել ենք, եւ չունենք պատասխանատվություն։ Եթե սկսենք պատճառների վերլուծությունը, մենք կարծում ենք, որ ունենք պատասխանատվություն, եւ այդ պատասխանատվությունը հենց այն պատճառն է, որով մեզ ընտրել են։ Մենք պատասխանություն ստանձել ենք, չենք խուսափելու պատասխանությունից, իրականացնել ենք մեր գործողությունները։